Այս շենքում է տեղակայված Ջրաբերդ դատարանի հակակոռուպցիոն պալատը։ Մոտ 1 տարի է այստեղ աշխատում դատավոր Արտակ Կրտյաշարյանը։ Դատավոր ընտրվելուց հետո իր առաջին գործերից մեկը Զեյթունի 17 փողոց այցելելն էր։ Նպատակը կնոջ ղեկավարած ընկերության համար փաստաթղթեր կազմելն էր եղել։ Դատավորն անձամբ է հարևանների տներ այցելել, որ շինարարության համար համաձայնագրեր ստանա։ Զեյթունի 17 փողոցում այժմ շինարարություն է ընթանում։ Երկհարկանի առանձնատան փոխարեն ստորգետնի և վերգետնի հարկերով շենք է կառուցվում։ Հետքը պարզել է, որ շինթույթության փաստաթղթերում բացակայում է հարևան տների բնակիչների ստորագրած համաձայնագրերի բնօրինակ փաստաթղթերը։ Բնակիչները համոզված են, որ կեղծ փաստաթղթեր են կազմվել, քանի որ իրենք բազմաբնակարան շենք կառուցելու համաձայնություն չեն տվել, այլ երկհարկանի առանձնատան միայն։ Ի դեպ, Զեյթունի 17 փողոցում դատավորի կինը 2 տարի առաջ տուն է գնել, վերակառուցել են։ Այս պատմության դրվագներին առավել մանրամասն ծանոթանալու ընթացքում չմոռանաք, որ Արտակ Կրկաշարյանը Ջրաբերդ դատարանի հակակոռուպցիոն պալատի դատավորն է։